Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշները այրելը ճիշտ է համարում։ Միանշանակ այո։ Գիտեք, որ վարչապետ Փաշինյանը դատապարտել է դա սադրիչ եւ հրահրող գործողություն է համարել, ասելով, որ հարևան միջազգայինորեն ճանաչված պետության դրոշները այրելը դատապարտելի է իր համար։ Ոնց է վերաբերվում։ Դատապարտելի ոչինչ չկա։ Ինքը եթե այդ քայլը դրոշը այրել են ու ինքը դատապարտում է, թող դատապարտի են, որ մեր ցեղասպանությունը կասկածի տակ չդնեն եւ այն ինչ որ կատարվեց 20 թվին, 22 թվին, 16 թվին, դե ասենք 16 թվին ինքը չկար։ Թող դրանք, թող ինքը դատապարտի դրանք, ինչքան անմեղ երեխեք ով պիտի պահանջի։ Ես մի բան գիտեմ, այսօրվա օրը մեզ համար շատ ցավալի օր է, որտեղ բավականին շատ մենք տվել ենք զոհեր, չէ, անմեղ զոհեր, որոնք գնացել են Թուրքի ձեռքով։ Եվ այսօր ուզում են Թուրքիայի հետ մենք բարեկամանանք, նման բան չի լինելու։ Եվ այսօր եթե խաղաղություն է ուզում, ինչի դիմաց է այդ խաղաղությունը ուզում։ Ինչի դիմաց։ Հերիքա Թուրքիա առաջ կզեն։ Հայը երբեք չի կզել, ծնկի չի եկել։ Հերիքա մեր հերոսների անունները սարքեն։ Եվ մի բան եմ ուզում նշեմ, որը այսը ճիշտ է, այսօր կարող է դրա ժամանակը չի խոսելու։ X զորամասը, որ քանդեց անմահ հերոսների, դուք դա ճիշտ եք համարում։ Մեր պատմական արժեքները ամեն կերպ ուզում են ջանջել, բայց մենք թույլ չենք տա։ Հիմա իշխող ուժի падգամավոր օրինակ Անդրանիկ Քոչարյանն ասում է, որ 1.5 միլիոն հայերի հլանուն ազգանունները մի հատ ճշտենք, ճշգրտենք, տեսնենք ովքեր նույնականացում է ուզում, ինչ նպատակ է հետապնդում դա։ Ինքը շատ բան է ուզում, ասի մենք էլ կարանք շատ բան պահանջենք։ Այստեղ իր ասելով չի։ Ամբողջ աշխարհը գիտե ինչա կատարել, եթե Անդրանիկ Քոչարյանը քնած, ամենք մեղավոր չենք, թող արթնանա։ Ժամանակն է արթնանալու։ Իրանց ընդամենը աթոռա պետք, իրանց ոչ Հայաստան երկիրն է պետք, ոչ էլ մեր ժողովուրդը։ Հավատում իրանց։ Ես չեմ հավատում, ես խաղաղության չեմ հավատում, ասեմ ձեզ։ Խոսքի Ալիևն ասում է «Էստուր պատերազմ չանեմ»։ Կատվին որ փշտացնում ես, ինքը վախից փախնում է, չէ, արդեն ինքը վախենում է։ Նույնը էս է։ Ես տենց կարամ համեմատություն անեմ։ Մի բան էլ Ալիևն է հələ վախացնում։ Ալիևն է մեզ վախացնում, ասում է սելը ճռալու փոխարեն սել որնա ճռնում։ Ինչի համար ես էլ չգիտեմ։ Բայց զգացել եք, որ 18-ից այս կողմ Փաշինյանի հռետորաբանությունը, շեշտադրումները ցեղասպանության, Թուրքիայի հետ կապված կտրուկ փոխվել են պարզապես։ Ինչով է պայմանավորված։ Իրենք Թուրքի ծրագրերն են իրականացնում։ Սա մի հատ ծրագիր է, վերևից ղեկավարվում է, հրամանները, հրահանգները տալիս են, իրանք էլ այդ նույնը անում են։ Ինչի մասին է խոսքը։ Ով չգիտի, որ այդպես է։ Բոլորս էլ գիտենք։ Իրար հետ են համախմբված ծրագիր է իրականացվում։ Ժողովուրդը պիտի գիտակցի, հասկանա, որ պիտի իրենք միասնական դառնան, ոչ թե ասի դու Քոչարյանական ես։ Բոլորի ժամանակ էլ ապրել եմ, գիտեմ, բան չունեմ ոչ մեկի դեմ։ Ուղղակի ինձ պետքա իմ Հայաստանը այն հողերը, որ տվեցին, ետ բերեն, բայց անդառնալի մարդկային կորուստ է։ Այդքան երեխեքին ինչ պատասխան տանք մենք դեռ պարտք ենք։ Այդ երեխեքին իրանք կյանքները զոհեցին, այդ հողերը պահեցին, չէ, բայց արի ու տես ինչ ստացվեց, շատ վատ բան, չէ։ Այսօր ասում են Արցախի էջը մեր համար փակ է, որովհետև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, սուվերենության, անկախության համար ենք մենք պայքարում։ Այդ էջը պիտի փակենք, որ Հայաստանի Հանրապետության պետականությունը պաշտպանենք։ Ոչ մի էջ էլ չի փակվելու, դա հնարավոր չի, ասեմ ձեզ ինչի, որովհետև դա Թուրքի միակ նպատակն է։ Ամեն 100 տարին մեկ նա ուզում է ցեղասպանությունանի հայ գենը վերացնի, բայց հայ գենը երբեք չի վերանալու։ Եթե մնաց մեկը, որ ծաղիկ պիտի դինի, ուրեմն հայն ալինելու դա։